Ինչ հա տեղի ունեցել էստեղ։ Կամ ինչ ես ֆիքսել դու։ Ուրեմն մենք մի 4 հոգով շրջիկ դիտորդներ ենք որպես, հիմնականում ահազանգով կոպիտ խախտումներով տեղերն ենք շտապ հասնում։ Եկանք այս տեղամաս ու Մամիկոնն էր, կարծեմ, հա, Մամիկոնն էր ստեղ, բազմաթիվ կուտակումներ, դռան մոտ կուտակումներ, հանձնաժողովի նախագահն մարդիկ բերել, որպեսզի գրանցեն, դիտորդների դիմաց փակել են, հրել, սպառնալիքներ բազմաթիվ, մի խոսքով ստանդարտ սցենարով գնում է, դեպքեր ա եղել, որ թափանցիկ ծրարներ ա եղել, չնայած ես չեմ տեսել, դիտորդները այլ ֆիքսել են, այսինքն թափանցիկ ծրարներ ա եղել, որտեղ ով որ պետք է այո քվեարկեր, ըստ հավանականությամբ կաշառված, ասվել է, որ այնպիսի թուղթ են ծալել, որ կնիկ դնողը տեսնի այոն, հետո տնօրեն հետաքրքիր դպրոցի այո, երևույթ էր, ինքը տան շրջում էր առանց վկայական, առանց ոչ մի բան, որ ասում էինք վկայական բան, ասաց՝ «Էս իմ տունն է, ինչ կուզեմ կանեմ»։ Մի խոսքով վերջում պարզվեց հանրապետականի վկայական ուներ վստահված անձի, բայց ոչ մի տեղ գրանցված չէր, ստիպեցինք, որ գրանցվի։ Այդպես։ Всё։